Հիմա փաստորեն, եթե ասֆալտ անեն, դու ջուր չես ունենա։ Вообще ոչ թե մենակ ես, 15 տուն ջուր չեն ունենա։ Փաստորեն հասկացանք ինչ, ճանապարհ են սարքում, ամբողջ տակի կոմունիկացիան քանդ է հանել են, չեն սարքում։ Հիմա եթե ասֆալտ անեն, մարդիկ ոռոգման ջուր չեն ունեն։ Ճանապարհը պատրաստ է ասֆալտապատման, բայց փաստորեն չպետք է ասֆալտապատվի, մինչև տակի կոմունիկացիաները չսարքվի։ Իմ թանկ արևանն է մեր 100 տարվա։ Վարդանյան, սենք այսօր կտրած խանած, ինչ մի մեծ պրոբլեմ է, ես չխած գնամ։ Թող Չեն էլ ասել, մարդկանց։ Իսկ իրանք ինչ են ասել, ասել են չենք անում։ 400 մետր։ Դու ինքդ քո ջանքերով, քո ոռոգման գիծը բերել հասցրել ես տուն։ Հասցրել եմ տուն։ Տվել եմ հարևանին 15 տուն, հիմա օգտվում են այս ջրագծից։ Այս վադապրովոդ էս նա։ Հա, էսի քո հին ջրագծի խողովակն է։ Դեպի վերև, վերևն է գնում, իսկ էսի ես ներքև հարևաններն է։ Հիմա էքսկավատորն եկե քանդեր է։ Խնդրեմ, նայա։ Լրիվ կտրել է։ Հիմա պետք է Հիմա փաստորեն, եթե ասֆալտ անեն, դու ջուր չես ունենա։ Ջուր вообще ոչ թե մենակ ես, 15 տուն ջուր չեն ունենա, 15 տուն, բայց Ստեղից էլի շարունակվում է։ Էս ինչքան էստեղ տներ կա։ Էս վերև ինչքան տներ կա։ Էս վերև նայ, 15 տուն օգտվում են էս մեր վադապրովոդից։ Ջրագծից։ Հիմա մի քանի օրից արդեն ինչ մի ամիս հետո Ձեր տունը որտեղ է։ Իմն էս է տունը։ Էս տունը։ Էս է մերն է։ Էս իրան է, դրա առաջինը։ Հա, հասկացա։ Ամենալին մայթը մերն է, էլի։ Հա, հա, մնում է գազի խողովակը տեղափոխել։ Ժորժ ջան, ուրեմն խնդիրը ո՞րն է, եկանք մայթերի հետ կապված, որ բնակիչները մի քանի հոգի, հազար շնորհակալություն իրանց, համաձայնվել են, որ մայթերը լայնացնեն, այստեղ լայն մայթեր ունենանք, փաստորեն հասկացանք ինչ, ճանապարհ են սարքում, ամբողջ տակի կոմունիկացիան քանդ է հանել են, չեն սարքում։ Հիմա եթե ասֆալտ անեն, մարդիկ ոռոգման ջուր չեն ունենա։ Չեն ունել արդեն։ Բայց մեր խնդիրը չի սարքելը, մենք Իհարկե ձեր խնդիրը չի սարքելը։ Այդ քանդողն է ասում։ Էդ էլ ուրիշ մարդ պիտի գա սարքի։ Չէ, այդ շինարարին չենք, այստեղ շինարարի խնդիրը չի։ Այստեղ նախագիծ անողն է, երբ որ նախագիծ են արել այս ճանապարհը սարքելու, պետք է նախագծի մեջ մտցնեին ամբողջ տակի կոմունիկացիան։ Աման էրանք էս բորդու շարել չկինին, էրանք իրանց խայտառակեցին։ Էդ ինչ, էդ իրանց, էդի Հակոբյան Վովան ընտիր մասնագետ է, 100 տարվա տրեստի ինժեներ, 100 տարվա գրագետ ինժեներ։ Թեյնիկ էս ձևի բանի մալա թույլ տվե, օզար, մոզար, ծռա, ծռտի գենեցին։ Դզեր են, չէ, դզեր են ասում։ Խա դզեր են։ Հիմա մեր Մեր ցավն մեր ջրագիծն է ու մեկ էլ ջրագիծն է։ Ու վերջ։ Ջրագիծը, էս արդեն փաստորեն էս ճանապարհը պատրաստ է ասֆալտապատման, բայց փաստորեն չպետք է ասֆալտապատվի, մինչև տակի կոմունիկացիաները չսարքվի։ Մենք էլ կուզենք Ոռոգման ջրագծի տրուբան չգցվի, խողովակը էնա, տես, հինը քանդ է հանել է։ Մենք չենք թողնում ասֆալտն, այդքան բան։ Այո, ինչ ասֆալտապա, բա ո՞նց եք ոռոգելու հողամասը։ Տեղ, 2 մետր տեղ թողենք, երբ որ եկան ասֆալտին, թող ջրագիծ։ Չէ, հետո չպետք է կտրվի ասֆալտը։ Չի կարելի ասֆալտը կտրել։ Դրա համար պետք է Պիտի կանեն են։ Ես դիմել եմ քաղաքապետարանին, դիմել եմ Չկրնա քայեն էս։ Այ քեզ բան, էս ինչա կատարում, այսինքն մարդիկ նախագիծ են անում, որևէ բան հաշվի չեն առնում, էլի, որ մարդկանց պիտի Մի րոպե լսի։ Էս գիծը լրիվ հին գիծ է, ասի 60-70 տարվա գիծ է։ Լավ գիծ է։ Պիտի Գուլարյան տան մոտը լավ էր որ տրակա, քան անգամ Ինտեստիկ քանդված։ է տրակվա, վենի, ջենի հաշված բամի 4 40 Սա լավ, ասֆալտ 45 տարվա Արտայան ջան, ասֆալտն թափին, բրուշատկեք շարի։ Իմես Խին գիծ է, որ տրակա, հիմա մենք պրոյեկտ ենք տվել, հողի վերևով ջուրն բերենք, տրուբապրովոդն հողի վերևով, հողի վերևով բերեցին, հիմա ձմեռ ծառը դե տրուբենք տրակի, հիմա գարուն եմ Հա, ջուր մնաց մեջը բան ա լինելու, սառը կտրակի, այո։ Վարդանյան, Այն ժամանակ լսա։ փողեցի ներքևով։ Իմ թանկ արևանն է մեր 100 տարվա։ Վարդանյան, սենք այսօր կտրած խանած, ինչ մի մեծ պրոբլեմ է, ես չխած գնամ։ Թող Չեն էլ ասել, է, Դրուբի հարց է։ մարդկանց Իսկ իրանք ինչ են ասել, ասել են չենք անում։ Չէ, իրանք ընտի Չէ, ինչ ես ասա։ մեծ այդ աշխատողին, ասում եմ մենք նախագծեր ենք, որպեսզի այդ դիմում իրա դիմումի համաձայն անցյալ տարի դիմում գրեց, իբր պիտի կամ փոխեն, այսինքն մենք պատկերացնում ներքևը պիտի փոխեն, ոչ թե ջուրն վերևով։ Հիմա ասում եմ մենք, ասում եմ մենք պիտի բերենք հողի վրայով տրուբեն, ներքևի այնտեղ։ Այ մա բերեցին, բայց այս ճանապարհը ո՞նց են հատելու։ Ճանապարհ, այն ճանապարհ, այնտեղ ճանապարհ, իրեք հատ ճանապարհ, իրեք ճանապարհ ով է թույլատրում։ Ես ասի չէ, բերեք միացրեք, բայց այսօր վաղ, այսօր վաղ քաղաքապետի տեղակալն եմ զեկուցե, Այս ջրագծի Ու հələ պատասխան չկա։ Ոչ մի պատասխան չկա։ Իսկ այդ խնդիրը բարձրաձայնել եք, երբ որ այս շեբինը բերեցին, լցեցին, հա։ Չէ, մի Թե դրանից առաջ էր։ Վաղ են կտրել։ Այդ վաղ են կտրել։ Էսի լցելուց են կտրել էդի։ Լցելուց են կտրել։ Իսկ էս մասն Էդ մեծ էքսկավատոր էր էլ։ Հա։ Հիմա այս հատվածով էլ խողովակ չկա։ Կա, կա։ Այստեղից Հինն ա թե հինը։ Հինն ա, հա, պիտի թազա, հա, պիտի նորը դրվի, հա։ Այստեղ ես ա, այստեղ Էդի բանը քաշանարեն։ Դրում են էս Կոտրակ սարքու եսի մինչև վանա թողա քանդես։ Թողեն քանդես։ Չէ, ինչ, էդի պիտի սարքվի։ Չէ, թազել սարքեն։ Էսի պետքա հիմնանորոգվի կոմունիկացիաները, նոր ասֆալտ արի։ Հիմա տեսեք խնդիրն ինչում ա։ Ոռոգման ջրագիծը գալիս է այստեղ, հետո այստեղ բնակիչը միացնում է ու շարունակվում է։ Այս հատվածը ուրեմն խնդիրը ինչումն է։ Էսի հին խողովակ ա, ժամանակին որ օգտագործել են, փաստորեն մեկը գնում է այն հատվածը, որ մենք նոր քիչ առաջ ներկայացրեցինք, մյուսը ճանապարհը հատում է, բայց ճանապարհ հատող խողովակը այստեղ փչացած է էլի, եթե ջուրը մտնի խողովակի մեջ, այստեղից դուրս է տալու։ Հիմա պատկերացնում եք, եթե այստեղ ասֆալտապատեն ու ինչ խնդիր է առաջանալու։ Այսինքն մարդիկ ասֆալտ են անում, նախագիծ են կազմում, առանց տակի խողովակաշարը կամ մնացած կոմունիկացիաները կարգավորելու։ Էսի, այս ամեն ինչը բնակիչները բարձրաձայնում են, որ չի կարելի այսպես վարվել։ Թող գան, ինչքան ծախս է ընդամենը այս խողովակը, էլի, որ պետքա սարքվի, նոր ասֆալտապատումն իրականացնեն։ Հիմա բնակիչները շատ ճիշտ են անում, որ թույլ չեն տալիս, որ այստեղ ասֆալտապատվի, մինչև այդ ամբողջ հարցերը չկարգավորվի։